սեպտեմբերի 27-ին երկրում հաստատվեց ռազմական դրություն, ողջ մնալու արվեստ կազմակերպությունը ղեկավար Վաղավարթանովի գլխավորությամբ նախաձեռնեց արագընթաց դասընթացների կազմակերպում, որոնց կամավորագրվեցին հարյուրավոր կուրսանտներ և կամավորներ։ Ես ժամանել եմ Բելգիայից, որպեսզի օգտակար լինեմ տարբեր ոլորտներում, մասնագիտական ցանկալիքը լիներ, բայց այն մտադրությամբ, որ յուրաքանչյուր պահին հարկ եղած դեպքում օգտակար լինենք մեր ողջ գիտելիքներով ու ողջ ուժով։ Այստեղ ենք, որպեսզի պատրաստվենք կռիվ գնալուն, այսպես ասած, լեռնահրաձիգության հետ կապված ամեն ինչ շատ լավ սովորում են, պատրաստում են, որ գնալուց իմանաս գնաս օգուտ ես տալու։ Այստեղ առյուծն առյուծ եղնի եք, թե որս նշանաբանն է գործում, հավասարապես գալիս են նաև աղջիկներ, վերապատրաստվում են։ Երբ պատերազմը սկսեց, ես ինչպես բոլորը սկսեցին մասնակցել կամավորական աշխատանքների թիկունքում, օգնելու համար ինչով կարող ենք, բայց միևնույն ժամանակ ինձ ճիշտ չէի զգում այդ ամենի մեջ ու հասկանում էի, որ ավելին կարող եմ անել ու երբ տեսա ոմայի հայտարարությունների մասին, որ իրենք պարապմունքներ են անցկացնում, չգիտեմ, մի անգամից որոշեցի, որ պիտի միանամ իրենց։ Դասընթացը ներառում է գրակային պատրաստություն, ալպինիզմ, առաջին ուժ օգնություն, կամավորների և կուրսանտների հետ աշխատում են հոգեբանները։ Հենց այս պահին շարվում ենք, բաժանում ենք ըստ խմբերի ու անցնում ենք արդեն դասերի, պատմունքների։ Դասերը հիմնականում անցկացնում ենք արագացված տեմպով։ Ամենատարական բաներից սկսած սովորում ենք ինչպես մարդ վարել, ինչպես դրսևորել այդ իրավիճակում ու ամենակարևորը հոգեբանորեն ենք պատրաստում։ Ուրեմն մարտական ոգին շատ բարձր է, տրամադրվածությունը հաղթական, մենք մենակ հաղթելու տարբերակով կարանք թշնամու պարտադրենք խաղաղություն ու մենակ հաղթելու մեջ մեր փրկությունը, էլի ֆիզիկական գոյությունը, այսինքն այլ տարբերակ չկա, պետք է հաղթենք։ Հաղթելու ենք նշանաբանը միայն նշանաբան չի, իրենք զգում են, որ հաղթելու ենք ու պատրաստ են մեր հաղթանակի կերտմանը, պատրաստ են կանգնել մեր զինվորների կողքին, թիկունք թիկունքի տված, պայքարել մինչև վերջին շունչը։